հիմարության տեղ ընդունվող խեղկատակության և ծիծաղ հարուցող հիմարության մասին։ Մոլան և գայլերը։ Մի անգամ Մոլան անտառում փայտ էր կտրում։ Գայլերը, հարձակվելով ավանակի վրա, հոշոտեցին նրան։ Մոլան ուշքի եկավ միայն այն ժամանակ, երբ ավանակից լոկ ոսկորներն էին մնացել։ Այդ պահին անցորդը, նկատելով սարն ի վեր բարձրացող գայլերին, գոռաց. «Մոլա, բաց մի թող այդ գայլերին, տես, նրանք վերև են բարձրանում»։ «Մի գոռա, աղավնյակս», արձագանքեց Մոլան։ «Գայլերը կշտացել են, հիմա վեր են բարձրանում. Ինչու անհանգստացնել նրանց, թող բարձրանան, ինչքան ուզում են»։ Փախստականները։ Մի անգամ, երբ Նասրեդինը հյուր էր գնացել, սկուտեղով չամիչ դրին նրա առաջ։ Չամչի մեջ մի քանի ծղրիդներ էին թրջկոտում։ Նասրեդինը դժվարությամբ բռնեց նրանց։ «Այդ ինչ ես անում»՝ հարցրեցին նրան, և նա պատասխանեց. «Ես միայն բռնեցի փախստականներին, մյուսները մնացին իրենց տեղերում»։ Եթե գայլը ձեռքիցս դուրս պրծներ։ Մի անգամ Խոջան իր աշակերտ Իմադի հետ գնաց գայլերի ետևից։ Գայլի ձակ բռնելու ցանկությամբ Իմադը մտավ որջը։ Պատահմամբ այդ ժամանակ որջ մտավ նաև դրսում գտնվող գայլը։ Խոջան ճարպկորեն բռնեց գայլի պոչից։ Գայլը սկսեց գազազել, այս ու այն կողմ նետվել, հող թափելով Իմադի վրա, որը չգիտեր, թե ինչումն է բանը։ «Ինչու ես դու ծեծում ոտքերով»՝ ասաց նա Խոջային, «դու ամբողջովին հողով ծածկեցիր ինձ»։ «Այո, եթե գայլը պոկվի ձեռքիցս, այդ դեպքում նա իսկապես քեզ լավ կդնգստի»՝ ասաց Խոջան։ Գլուխ կար արդյոք։ Նասրեդինը բարեկամի հետ գնաց որս անելու։ Տափաստանում նրանք հանդիպեցին գայլի, սկսեցին հետապնդել նրան և քշեցին մծրին որջը։ Նասրեդինի բարեկամը չէր ուզում թողնել որսը, գլուխն առաջ պարզած մտավ որջը և երկար կանգնած մնաց այնտեղ։ Նասրեդինը, տեսնելով, որ դուրս չի գալիս, մոտեցավ և ոտքերից բռնած դուրս քաշեց նրան։ Նայում է Նասրեդինը և տեսնում, որ բարեկամն առանց գլխի է։ Նասրեդինը զարմացավ, վերադարձավ քաղաք և, գնալով բարեկամի տունը, հարցրեց նրա կնոջը. «Երբ այսօր քո ամուսինը տնից դուրս եկավ, գլուխը վրան էր»։ Կախարդված շրջան։ Մոլայի կինը հնար էր գտնում մերթ մեկ, մերթ կես ամիսը մի անգամ հյուրասիրության կանչել իր հորեղբոր որդուն։ Բայց Մոլան ամեն կերպ աշխատում էր նրան հեռու անել իր տանից։ Հորեղբոր որդին արդեն չէր կարողանում ձրի հյուրասիրվել, աշխատել էլ ծուլանում էր։ Նա սոված մնաց, բայց դրա համար ոչ թե իրեն և իր անգործությանն էր մեղադրում, այլ Մոլային և առիթ էր որոնում նրանից վրեժ լուծելու։ Մի անգամ իմացավ, որ Մոլան պատրաստվում է հյուր գնալ հարևան գյուղը, որտեղ նրա ամուսնացած աղջիկն էր ապրում։ Մոլան ուզեց իր հետ շատ դրան վերցնի, որպեսի ձմեռվա համար յուղ և պանիր քնի։ Նշանակված օրը հորեղբոր որդին հագնվեց, փաթաթեց երեսը, վերցրեց դաշույնը և նստեց այն ճանապարհին, որով գնալու էր Մոլան։ Մոլան դրամը տվեց կնոջը, նստեցրեց նրան ավանակին, զենք վերցրեց և նրա հետ միասին ճանապարհ ընկավ։ Կնոջ հորեղբոր որդին տեսավ, որ գալիս է Մոլան, բայց ինչպիսի տեսք ուներ։
Գոտկից երկու դաշույն էր կախված, մի ձեռքին թուր էր, իսկ մյուսին նիզակ։ Օրեղբորորդին թաքնվեց ճանապարհի մոտ և, երբ մոլան մոտեցավ, ցատկեց, աղաղակեց և փակեց նրա ճանապարհը։ Մոլան շփոթվեց։ Կնոջ օրեղբոր որդին խլեց նրանի զենքը, շրջան գծեց նրա չորս բոլորն ու ասաց. «Ապա փորձիր ոտքը դուրս դնել այս շրջանից, կտեսնես, թե ինչ կլինի քեզ հետ»։ Հետո նա մոտեցավ իր օրեղբոր աղջկան, սա սկզբում շտապ ուզում էր հարվածել նրան, բայց հասկացրեց նրան, թե ով է ինքը։ Մոլայի կինը հասկացավ, թե ինչն ինչ հոց է և սպասեց հանգիստ։ Օրեղբոր որդին խլեց նրանից դրամը, որ տվել էր մոլան, աղաղակեց նորից և անհայտացավ։ Կինը մոտեցավ մոլային, սկսեց կշտամբել. «Այսինչ դժբախտություն եկավ մեր գլխին»։ «Նստիր ավանակին, այ կնիկ, գնանք, տղամարդկանց հետ նման արկածներ հաճախ են պատահում»։ «Դե լավ», ասաց կինը, «այդ ավազակը տարավ մեր բոլոր փողերը, հիմա ինչով են գնելու պանիրն ու յուղը»։ Մոլան մի փոքր մտածելով ասաց. «Եթե փող տան, կգնենք և հետո կվճարենք, իսկ եթե չտան, ապա չենք գնի»։ «Լավ, իսկ ինչու դու», հարցրեց կինը, «չհամարձակվեցիր հարվածել ավազակին»։ «Միթե դու չտեսար», բարկացավ մոլան, «որ ձեռքերս զբաղված էին»։ Կինը լռեց, իսկ մոլան ասաց. «Չնայած այդ շանորդին տարավ մեր փողերը, բայց ես այն ու ամենայնիվ վրեժ լուծեցի նրանից»։ «Ինչպես», հարցրեց կինը։ «Նա այն չորս բոլորը շրջան քաշեց», պատասխանեց մոլան, «և ասաց, որ ոտքս դուրս չդնեմ այդ գծից, բայց նա, երբ մոտեցավ քեզ, ուշադրություն չդարձրեց, թե ինչպես ուղիղ երեք անգամ ոտքս դուրս դրի այդ շրջանից»։ Պատրաստական գործերը։ Մի շոգ օր Նասրեդին աֆանդին շուկա գնաց։ Հանկարծ նրա ավանակը ծռեց ճանապարհը և գնաց ուղիղ դեպի առուն։ Առվի ափին նստած գործերը աղմուկով սկսեցին ցատկել ջրի մեջ։ Ավանակը խրտնեց և ետ վերադարձավ։ Աֆանդին շատ գոհ մնաց։ «Գեցեք, ճահճի սոխակներ, վերցրեք այս ձեր ծառայության համար»։ Եվ նա մի բուր պղնձադրամ շպրտեց ջուրը։ «Ձեզ համար հալվա գնեք և հաճույքով վայելեք»։ Աբայի գինը։ Մի անգամ մոլան իր համար նոր աբա գնեց։ Նա գցեց այն ուսերին և գնաց շուկա։ Մի ծանոթ հանդիպեց նրան և հարցրեց. «Մոլա հորեղբայր, այդ աբան քանիսով ես առել»։ «Տասը ռուբլով», պատասխանեց մոլան։ Չէր հասցրել երկու քայլ գնալ, երբ նորից ծանոթ պատահեց, որը նույնպես հարցրեց. «Մոլայ հորեղբայր, այդ աբան քանիսով ես առել»։ «Տասը ռուբլով», պատասխանեց մոլան։ Այսպես իրար ետևից մի քանիսն էլ հարցրին, մինչև որ մոլային ձանձրացրին այդ հարցերը։ Վերջապես նա տուն հասավ, հանեց շորերը, պառկեց և ձևացրեց մեռած։ Կինը աղմուկ բարձրացրեց. «Մոլան մեռավ»։ Բոլոր լսողները հավաքվեցին մոլայի տան մուտքի առաջ։ Այդ ժամանակ մոլան վեր ելավ տեղից, բարձրացավ տանիք և բարձր գոռաց. «Հեյ, մարդիկ, լսեք և իմացեք, աբան առել են 10 ռուբլով, 10 ռուբլով»։ Ով ում գնեց։
Մոլլա Նասրեդինը տուն էր գալիս, իր ետևից թոկով քաշելով հենց նոր շուկայում գնաց Եզանը։ Բոլոր հանդիպողները հարցնում էին. «Ինչքան տվեցիր Եզան համար, Աֆանդի»։ «Եզը քնել ես, Աֆանդի»։ Դա ձանձրացրեց Աֆանդին։ Նա թոկի մյուս ծայրը գցեց իր վիզը և քայլեց Եզան կողքից։ «Այժմ Եզը գնել ես» հարցին, Աֆանդին պատասխանում էր. «Ոչ, Եզն է ինձ գնել»։ Կոշիկի խանութների շարքում Էֆենդիին հրավիրեցին հարսանիք։ Նա հակավ նոր կրնկակոշիկներն ու գնաց։ Մուտքի առաջ այս ու այն կողմ տեսավ հյուրերի թողած կոշիկները, որոնց ոչ ոք չէր հսկում։ Էֆենդին հանեց մաշիկները, փաթաթեց գլխաշորի մեջ և կոխեց կռնատակը։ Սենյակում շատ հյուրեր կային, և նրան ցույց տվին իր նստելու տեղը։ Էֆենդին փաթեթը կռնատակից չհանելով նստեց գորգին։ Կողքին նստածը հարցրեց. «Երևի քո մոտինը հազվագյուտ գիրք է»։ «Այո, իհարկե», ասաց Էֆենդին։ «Եթե գաղտնիք չի, ասա ինչ գիրք է և գիտության ո՞ր ճյուղին է վերաբերվում»։ «Է, առևտրի գծով է»։ «Օ, դու երևի գնել ես այն հնագրավաճառի մոտ»։ «Ոչ, ես այն գնեցի կոշիկի խանութների շուկայում»։ Ինչպես հաշվել տարածությունը։ Նասրեդինը կնոջ հետ գնաց հարևան գյուղը։ Յուրաքանչյուր 10 քայլից հետո կինը կպչում, պոկ չէր գալիս Խոջայից, հարցնելով. «Շատ են արդեն գնացել, թե դեռ երկար պիտի գնան»։ Եվ այդ հարցերով նա այնքան ձանձրացրեց, որ Նասրեդինն ասաց. «Իմացիր, եթե մենք նորից գնանք այնքան, ինչքան մեզ հարկավոր է, և նորից կեսը այն ճանապարհի, որ պիտի գնանք, և այդ տարածությունների տարբերության 1/4-ը, դրան ավելացրած կես ժամյա ճանապարհը, ապա կստացվի 8/8 մասը այն ճանապարհի կեսի, որը հավասար է այն տարածության 3/3 մասին, որը մնացել է գնալու առանց գնացածի 1/4-ի»։ «Դե հիմա հաշվիր դու ինքդ»։ Կին նայլևս հարցեր չտվեց։ Կտնկեմ 3 տարի հետո։ Մի անգամ Խոջա Նասրեդինը խաղողի վազ էր տնկում։ Կողքից մի մարդ էր անցնում, որոշեց ձեռք առնել Խոջային, բարևեց նրան և ասաց. «Հոգնել ես, Խոջա»։ «Օրհնյալ լինես», պատասխանեց Նասրեդինը։ «Ոչ, դեռ չեմ հոգնել»։ «Իսկ ինչ ես անում»։ «Միթե չես տեսնում, վազ եմ տնկում»։ «Իսկ երբ ես բերք ստանալու»։ «Եթե Աստված տա, 3 տարի հետո»։ «Ինչու ես հիմա տնկում»։ «Չլինի խելքը թրցրել ես»։ «Կտնկեիր 3 տարի հետո»։ Ասաց ու շարունակեց իր ճանապարհը։ Իսկ Նասրեդինը նստեց գետնի և սկսեց մտածել. «Ախր ճիշտ է, դա հավանաբար խելոք մարդ է, ճիշտ է գլխի ընկել»։ Նետեց քլունգը և գնաց տուն։ Կինը տեսա, որ նա տուն է վերադարձել ժամանակից շուտ, հարցրեց. «Ինչ է պատահել, ինչու ես այսքան շուտ վերադարձել»։ Նա պատմեց նրան, թե ինչ խորհուրդ տվեց անցորդը։ «Աստված թող առողջություն տա», ասաց, «այդ խելացի մարդուն, ես ոնց չէի գլխի ընկնում, ինչ հիմարություն էի անում, հիմա տանկում էի խաղողի վազը, որ միայն 3 տարի հետո բերք ստանամ»։ Ամառանոց Յայլաղում։ Մի հարուստ ամառանոց էր կառուցել Յայլաղում, որի մի քանի դուռ ուներ և 5-6 պատուհան։
Երբ տունը պատրաստ էր, տերը ճոխ հյուրասիրություն կազմակերպեց։ Հրավիրված էր և Մոլլան։ Նրան հարցրին. «Հա, ինչպես է, քեզ դուր է գալիս այս ամառանոցը»։ «Դուր է գալիս», պատասխանեց Մոլլան, «այստեղ լավ կլինի ապրել ձմռանը»։ «Ինչու ձմռանը, Մոլլա»։ «Միթե դուք չեք տեսնում», ասաց Մոլլան, «ինչքան այստեղ պատուհան ու դուռ կա, դա իզուր չի արված, այլ դիտավորյալ, որպեսի ձմեռը տաք լինի»։ «Միթե, երբ տունը շատ պատուհան և դուռ ունի, տաք է լինում», զարմացան բոլորը։ «Իհարկե, ավելի տաք է», բացատրեց Մոլլան, «մեր տունը միայն մի լուսամուտ և մի դուռ ունի. Երբ ձմռանը ամուր փակում ենք դրանք, ապա մեզ մոտ ավելի տաք է լինում, քան բաղնիքում. Հիմա ինքներդ դատեցեք, թե ինչքան տաք կլինի այստեղ, եթե միանգամից փակեք այդ բոլոր պատուհաններն ու դռները»։ «Դե գնա»։ Մի երեկո Մոլլան հանձնարարեց կնոջը. «Վաղն առավոտյան ինձ շուտ արթնացրու, գործ ունեմ, քաղաք եմ գնալու»։ Վաղ առավոտյան կինն արթնացրեց Մոլլային։ Տանը դեռ մութ էր, և Մոլլան սխալմամբ հագավ որդու փափախը։ Բավական հեռու գնալով նա հանկարծ գլխի ընկավ, որ իր գլխին որդու փափախն է։ Տուն վերադարձավ և հայհոյեց կնոջը. «Ես քեզ չասացի, որ ինձ արթնացնես, ինչու իմ փոխարեն որդուն ես արթնացրել»։ Կինը հասկացավ բանի էությունը, անմիջապես գտավ ամուսնու փափախը և հագցրեց գլխին։ «Ահա, հիմա քեզ արթնացրի, դե գնա»։ «Քուն եմ որոնում»։ Աֆանդին կեսգիշերին թափարում էր փողոցում։ «Ինչ ես անում փողոցում այս ուշ ժամանակ»՝ հարցրեց նրան մի անցորդ։ «Ահա երկու օր է, որ կորցրել եմ քունս և հիմա փնտրում եմ, որ գտնեմ»՝ պատասխանեց Աֆանդին։ Սուկ։ Կորել էր Խոջայի հավը։ Նա սև շորից մի քանի կտորներ կտրեց և կապեց ճտերի վզից։ «Դա ի՞նչ է նշանակում»՝ հարցրին Խոջային։ «Նրանց մայրը մեռել է, և ահա նրանք սուկ են պահում»՝ պատասխանեց Խոջան։ Իսկ ո՞վ է փրկողը։ Նասրեդինը ընկերների հետ նստել էր լճապին և քեֆ էր անում։ Ուտելուց հետո սկսեցին լճում լվանալ ձեռքերը։ Նրանցից մեկը սայթաքեց և ընկավ ջուրը։ Բոլորը նետվեցին փրկելու նրան, իսկ Նասրեդինը կանգնեց ափին, պարզեց ձեռքերը և ասաց. «Մոտ լողա, բռնի ձեռքերիցս, ես քեզ կհանեմ ջրից»։ Սարսափելի վախեցած մարդը բռնեց նրա ձեռքերից և փորձեց դուրս գալ։ Բայց Նասրեդինը չկարողացավ պահել նրան և երկուսով ընկան ջուրը։ Այդ ժամանակ մյուս ընկերները թռան լճի մեջ և մեծ դժվարությամբ դուրս բերեցին երկուսինը։ Իսկ Նասրեդինն ասաց. «Փրկողը ես էի, եթե դուք ինձ չտեսնեիք ջրում, չէիք համարձակվի թռնել նրա մեջ»։ Էֆենդին և արջը։ Մի անգամ Էֆենդին սարերով անցնելիս ոչ հեռվում մի վիթխարի արջ նկատեց։ Առանց մտածելու Էֆենդին նետվեց անտառ և մագլցեց տանձի մեծ ծառը։ Արջը հանգիստ մոտեցավ ծառին, հոտոտեց և ոստերի վրայով բարձրացավ տանձ ուտելու։ Լուսնյակ գիշեր էր, և Էֆենդին լավ էր տեսնում,
թե ինչպես արջը մեկը մյուսի ետևից պոկում էր տանձերը և նետում երախը։ Ճաշակելով լավ հասած պտուղները, գազանը ավելի ու ավելի էր վեր բարձրանում, իսկ Էֆենդին, ետ քաշվելով նրանից, հասել էր մինչև ծառի կատարը։ Էֆենդին լցվեց ահով, նա դողում էր, ինչպես տենդի սարսափելի նոպայի ժամանակ։ Իհարկե, բավական էր, որ արջը թաթը մի փոքր էլ վեր մեկներ, կդիպչեր Էֆենդին։ Ինչ դեռ արջը, կշտանալով, սկսեց ուտել տանձը ոչ թե իրար ետևից, այլ ընտրելով, որոնք են լավերը։ Նա իր պոկած յուրաքանչյուր պտուղը բարձրացնում էր գլխից վեր և նայում լուսնի լույսի տակ։ Այնպես ստացվեց, որ արջը տանձերից մեկը մոտեցրեց ուղիղ Էֆենդիի բերանին։ Վերջինս կարծեց, թե գազանը հյուրասիրում է իրեն, վախեցած գոռաց. «Շնորհակալություն, տաքսր, ես տանձ չեմ ուտում»։ Արջը, անսպասելի ձայնից շշկլված, մռնչաց և ճյուղերը ջարդելով թռավ ներքև։ Առավոտյան Էֆենդին ծառի բնից բռնած իջավ ցած, բայց ոտքը գետնին դնելուց առաջ տրեխի ծայրով շոշափեց արջի լեշը։ Համոզվելով, որ գազանը սատկած է, Էֆենդին ասաց. «Բիսմիլլա»՝ հանեց դանակը և սկսեց մաշկել արջին։ Այդ զբաղմունքի մեջ նրան գտան քաղաք շուկա գնացող գյուղացինները։ «Վա՜հ»՝ նրանք տեսնելով, թե ինչ հսկայական արջ է սպանել Էֆենդին, սկսեցին ճպճպացնել լեզուները։ «Եթե ընկնես սրա թաթը, ոտով գլխով կկորչես»։ Էֆենդին միանգամայն անտարբեր բարձրացրեց աչքերը և արհամարանքով ասաց. «Այս կողմերում շատ են շատացել արջերը. Եթե նրանց չսպանես, նրանք բոլոր ծառերի տանձերը կուտեն և մարդկանց սովամահ կանեն»։ Եվ խորամանկորեն քմծիծաղ տվեց բեղի տակ։ «Դուրս եկեք բոլորդ»։ Խոջան մարանում ինչ-որ բան էր բուրունում, դարակի վրայից սոխով լիքը խախալ ընկավ գլխին։ Ուժեղ ցնցումից աչքերը մթնեցին։ Բարկացած ոտքով խփեց խախալին և վնասեց ծունկը։ Զայրացած վերցրեց խախալը, խփեց գետնին։ Այն, վեր-վեր թրջելով, քերծեց ճակատը։ Այդ ժամանակ խոջան վազեց տուն, վերցրեց դանակն ու բղավեց. «Դե, հիմա բոլոր խախալներդ դուրս եկեք»։ Ոչխարի գլուխը։ Նասրեդինը գետափին ոչխար էր մորթում։ Դանակը բութ էր, և ոչ մի կերպ չէր կարողանում վերջացնել հաշիվները խեղճ անասունի հետ։ Վերջապես նա հուպ տվեց, ամբողջ ուժով գլուխը թռավ և գլորվելով ընկավ ուղիղ գետը։ Նասրեդինը տեղն ու տեղը մի խրցի խոտ քաղեց և վազեց գլխի ետևից, ցույց տալով խոտը և կանչելով. «Վերադարձիր, վերադարձիր»։ Սակայն ոչխարի գլուխը գլորվեց, ընկավ ջուրը և չվերադարձավ։ Այդ ժամանակ խոջան ջղայնացած գոռաց. «Քանի որ չես ուզում լսել ինձ, ապա գնա մնա անտեր ու թող քեզ ուտի գայլը»։ Կնոջ պատվերը։ Նասրեդինը պատմում էր ընկերոջը. «Այսօր ինձ հետ դժբախտություն պատահեց.
կորցրեցի թաշկինակս։ Մեծ բան չի, սկսեց սփոփել նրան ընկերը, բայց Նասրեդինը առարկեց։ Իհարկե, թաշկինակը աստված էլ գիտի, որ մեծ բան չի, բայց կինս ինձ որոշ պատվերներ էր տվել, ես թաշկինակի վրա հանգույց սարքեցի, որ չմոռանամ։ Երբ կորել է թաշկինակը, այժմ ինչպես հիշեմ կնոջս պատվերը։ Դա ես եմ, թե նա։ Նասրեդինը հեռու ճանապարհ պիտի գնար։ Նա ծակեց դատարկ դդումը և կախեց վզից, որ չկորչի։ Գիշերը, երբ նա քնած էր, մի կատակասեր հանեց այդ դդումը և կախեց իր վզից։ Առավոտյան Նասրեդինը տեսավ իր դդումը ուրիշի վզին և բացականչեց։ Ես ահա այս մարդն եմ, բայց այդ դեպքում ով եմ ես։